2014 թվականի հունիս ամսվա 20-րդ օրն է այսօր, բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր գտնվում են բացսենյակում և գիտեն, թե ինչպես պետք է սկսել ճիշտ և իհարկե բարձր տրամադրությամբ լցված առավոտը։ Բարի առավոտ։ Բարի առավոտ, հարգելի բարեկամներ, և միանգամից սկսենք այսպես. Մի երկմտիր եղին Իգնատիպ Նվիրիչ Նվեր Քարտեր, հարգելի բարեկամներ, այսօր մենք արդեն ունենալու ենք մեր առաջին վիճակահանությունը մեր եթերից, և այնպես որ հարգելի բարեկամներ, եթե ուզում եք ձեր սիրելին ինչ-որ հետաքրքիր կամ լավ ագնակնկալ մատուցել, ապա կարող եք նվիրել Նվեր Քարտեր, հարգելի բարեկամներ, ձեր սիրելին։ Բացենյակը հանդիսանում է կակաո քարտերի հենց վիճակահանությունը կատարի իր հյուրասրահի համար, և այսօր անակնկալներով լեցունոր է հատկապես այս առումով։ Ինչու հարգելի հարցարի, այսօր դուք ական եք տեսեք լինեք մեր եթերից, թե ով է շահելու մեր Նվեր Քարտերից մեկը, նաև մեր հյուրասրահի մարդիկ, ովքեր հիմնականում մեզ հյուրերը, մեզ ովքեր մեզ հետևում են, հետևեք, որպեսզի իմանաք, թե դուք արդյոք այն շահողների մեջ եք, թե ոչ։ Հարգելի բարեկամներ, այսպես հետաքրքիր տոնով անակնկալներով սկսում ենք մեր այսօրվա եթերաժամը, և հետաքրքիրը շարունակենք արդեն անակնկալներով նորից, և արդյոք դուք գիտեք ո՞ր անակնկալ է, հարգելի բարեկամներ։ Անակնկալը կակաոյի վիճակահանությունն է, Սթաթուլ ջան, մի անակնկալ է, ոնակ ես չգիտեի, և այսօր իմ համար սա անակնկալ էր, և այսպես խխունջի աչքերն ավելի մեծ են, քան նրա ուղեղը, հարգելի բարեկամներ։ Իսկ դու սիրում ես գրիչ նվեր ստանալ կամ նվիրել գրիչ? Ես ունեի շատ գրիչներ, բայց բոլորը նվիրել եմ։ Ես կարող եմ սա քեզ նվիրել։ Շնորհակալություն, դա գցած էր, դու պարզապես հիմա։ Հարգելի բարեկամներ, ըստ տվյալների մարդկանց 97% առաջին անգամ, երբ գրիչ է նվեր ստանում, գրում է իր անունը։ Իսկ հազար համաշխարհային պատերազմից հետո, հարգելի բարեկամներ, երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Նյու Յորքի հեռախոսային գրքում ոչ մի անունով Հիտլեր անունով մարդ չկար, իսկ պատերազմից առաջ դու կարող էիր բացել և 22 հոգու անուն կարդալ։ Ինչ արեց, չէ պատերազմը։ Ձեր ստամոքս ամեն երկու շաբաթը մեկ արտադրում է նոր լեղային թաղանդ, այլապես նա կմարսի ինքը իրեն։ Եթե ձիավորի հուշարձանում ձիու արջևի ոտքերը բարձրացած է, նշանակում է, որ այդ մարդը մահացել է կրվում։ Եթե մեկ ոտն է բարձրացած, նշանակում է, նա վիրավորվել է կրվում, իսկ եթե ձիու 4 ոտքերն է գտնվում են գետնի վրա, նշանակում է, որ մարդը մահացել է իր մահով։ Բայց այստեղ հարց է ցակում, հարգելի բարեկամներ, ես այդպես էլ չկարողացա գտնել, ինչ է նշանակում Վարդան Մամիկոնյանի արձանը, երբ որ նրա ձիու 4 ոտքերն էլ կտրված են գետնից, որը գտնվում է Երևանում այդ արձանը։ Ինձ թվում է մեր հուշարձանների պահպանության նշանակում է հերոսի մահով է մահացել կամ բարոյական հաղթանակ է տարել դրա համար է մահացել։ Իսկ դու կուզեիր քո անունը լիներ, ասենք օրինակ Վարդան, ի պատիվ Վարդան, չէ՞ դու, իսկ Մուհամեդ Մուհամեդ չէ, հայերի բարեկամներ, աշխարհի ամենատարածված անունը հենց Մուհամեդն է։ Եվ երկրորդ համաշխարհայինի ժամանակ Բերլինի վրա գծված առաջին ռումբը սպանել էր միակ կենթանուն, և դա եղել էր Բերլինի զբոսայգու փիղը, հարգելի բարեկամներ, տեսեք խեղճ փիղ, հիմա արջերն են արդեն զբոսայգիներից դուրս ման գալիս, ու մնաց թե թղերը դուրս չկան, որպեսի մարդ քնի նրան միջինում հարկավորը 7 րոպե, իզուր չեն մարդիկ սիրում 7 թիվը։ Եթե այդպես է, իսկ մրջունները, հարգելի բարեկամներ, երբեք չեն քնում, տեսեք մարդիկ աշխատում են այնտեղ, մրջունները, մեր սիրելի սիրասուն։ Այո, ինչևից է, շարունակենք մեր ընթացքը, և գնանք և լսենք երաժշտական տեսահոլովակ, ավելի ճիշտ կնդրենք երաժշտական տեսահոլովակ, որից հետո նորից կլինենք բացենյակի տաղավարում, և կասենք ինչ կասենք հետաքրքիրն արջևում է, կամ բարի լույս, կամ բարի լույս, չէ, բարի լույս նոր հետաքրքիրն արջևում է, համաձայնեցի, այո, գնացինք։ Հարգելի բարեկամներ, այսօր բաց սենյակում մենք անընդհատ խոսելու ենք մի թեմայի մասին, անընդհատ ասելով, իհարկե կիզակետու մի թեմա է, որը յուրաքանչյուր մարդու կարող է անհանգստացնել ու մտահոգել։ Հարցը ծագում է այսպես. ինչպես վստահել դիմացին կամ նրան, ում հետ առաջին անգամ եք շփվում։ Կարծում եմ բավականին հետաքրքիր թեմա է, բայց մինչ այդ ուզում եմ գործընկերոջս հետևյալ հարցուղել, թե դու հեշտ ես շփվում մարդկանց հետ ու հեշտ ես արդյոք նրանց վստահում։ Վստահել չէի ասի, բայց շփվելու հարցում ինձ թվում է, այո, հեշտ եմ շփվում մարդկանց։ Այսինքն վստահում ես, բայց եւ փորձում ես համոզվել։ Դե նայած, դու ինչի նկատի ունես վստահության մեջ, բայց շփումն ու վստահությունը իմ համար դրանք պարզապես կարող է շփվել օրական 1000 մարդու հետ, բայց վստահես 1 հոգու։
Լավ, ուրեմն կպարզենք շփման եւ առհասարակ վստահության եզրակացրը որտեղ են հատվում ու որտեղ են բաժանվում։ Եվ դրա համար հանրաժեշտ են ընդամենը 30 վայրկյան, երբ մենք կարող ենք դիմացինին բացահայտել ու նաեւ հասկանալ արդյոք նրան արժևը ստահել թե ոչ։ Հենց այսպես 30 վայրկյանների ընթացքում մենք զերծ ենք մնում մարդկանց մասին հապշտապ դատողություններ անելուց եւ մեր ուղեղն աշխատում է այսպես։ Այսինքն մենք գիտակցում ենք 30 վայրկյանների ընթացքում թե մարդը մեզ կարող է վստահելի թվալ թե ոչ։ Եվ հարգելի բարեկամներ, իրականում մեզանից քչերը կարող են հենց գիտակցորեն մշակել եւ առաջին հայացքից այդ ազդակները անցնել եւ հասկանալ, արդյոք կարելի է վստահել թե ոչ։ Ավելին, շփման եւ փոխհարաբերությունների դաշտում մենք հիմք ենք ընդունում էմոցիոնալ եւ անգիտակցական ազդակները, որոնք հիմնականում պայմանավորված են մեր նախկին փորձով եւ պատկերացումներով, այնպես որ պետք է նաեւ ինչ որ չափով գիտական փորձերի ուսումնասիրություններ ունենալ եւ շփման մեծ պրակտիկա ունենալ, որպեսզի կարողանալ տարբերել այդ ազդակները շփման ընթացքում առաջացած, որից էլ կարող է պարզել, արդյոք կարելի է վստահել եւ այդ 30 վայրկյանների ընթացքում հասնել պարզել, արդյոք կարելի է ընդունել այդ մարդուն որպես հավատարիմ եւ վստահել նրան եւ այլ թե ոչ։ Հանգերի բարեկամներ, առհասարակ մենք դիմացինին վստահելու համար մի քանի գործոններ ենք հաշվի առնում։ Օրինակ, թե առաջին անգամ ինչպես նրան հանդիպեցիք եւ առաջին անգամ նա ինչ արտահայտություններ էր ասում, առաջին հարցազրույցի ժամանակ նա ինչ էր հակել, ինչ հագուստ էր կրում եւ ի վերջո ինչ է նրա անունը, որովե մեկին հիշեցնում է այդ անունը թե ոչ։ Եթե վատ անուն է հիշեցնում կամ այնպիսի անուն է, որի հետ որ նման անուն է ցող մարդու հետ որոշակի խնդիրներ եք ունեցել, ապա փորձում եք մի քիչ դժվարությամբ կամ համենայն դեպս զերծ մնալ նրան վստահելու տարբերակներից։ Իսկ եթե հոգի հարազատ անուն է եւ նրա հագու կապն էլ ձեզ բավականին դուր է եկել եւ ամենակարևորը համոզիչ խոսքեր են ձեզ ասել, միանգամից փորձում եք վստահել։ Սրանք դատողությունների հիմնական շարքին են պատկանում ըստ մասնագետին։ Եվ քոլեգի մենեջմենթի դպրոցի հետազոտողները, հարգելի բարեկամներ, պարզել են, որ ուսումնասիրության վստահության ձևավորման շուրջ ենթագիտակցական ազդակները եւ որ ինչ որ մեկին վստահելու որոշումը կարևոր է ձևավորել անհատի գիտակցական իրազեկությունից անկախ եւ հարգելի բարեկամներ, մինչ դուք կփորձեք այդ ժամանակահատվածում պարզել, թե նա ինչ հաջողություններ են ունեցել ընթացքում կամ ինչ է տիպի մարդ է նա, ովքեր են նրա ընկերները կամ նման բաներ, ձեր ենթագիտակցորեն նրանից ուղարկված ազդակները ձեր ուղեղը ընկալելով արդեն կարողանում է ինչ որ չափով առանց ձեզ հաշվի առնելու, առանց ձեր գիտակցական ազդեցությունը հաշվի առնելու որոշել, թե արդյոք հնարավոր է վստահել թե ոչ։ Այնպես որ եթե դուք նույնիսկ ենթագիտակցորեն չեք էլ մտածում, թե պետք է վստահել նրան թե չէ, ձեր ուղեղը, ձեր ընկալիչները միանգամից նրան այսպես չեմ են ընդունում, եթե իհարկե նա ջերմ է ձեզ հանդեպ, եւ արդեն երկրորդ փուլում, խոսակցության երկրորդ փուլում դուք կարող եք ինքնաբերաբար վստահել նրան։ Դե ինչ, հարգելի բարեկամներ, վստահելիության 6 կետեր գոյություն ունեն ըստ մասնագետների եւ Քելոգի մենեջմենթի դպրոցի հետազոտողների, եւ այս 6 կետերին մենք անպայման կանդրադառնանք, բայց ընդհանրապես բուժակից։ Հետո այնպես որ մնացեք մեզ հետ, վստահեք ձեզ մեր առավոտը, չէ, հակառակը, չէ, ձեզ մեր առավոտը, եւ այսպես ինչ որ խառը ոչ վստահելի տարբերակ ստացեց, բայց հավատացեք։ Մի վստահեք Անահիտին, հարգելի բարեկամներ, նախափում եմ, դուք վստահեք, որ դուք կարող եք ունենալ լավ առավոտ միայն բացենյակի հետ միասին, իսկ հիմա բուժակ Թաթուլ։ Եթե ուզում եք ունենալ բարձր տրամադրություն, հավատացեք, կարող եք դուք վստահել այդ գործը բացենյակին ու ֆորտունային եւ յուրաքանչյուր առավոտ միանալ հենց ֆորտունա մարզային։ Մենք կարող եք դիտել օնլայն հարթակում www.fortunatv.am կայքում եւ իհարկե կարող եք դիտել նաեւ YouTube-ում հաղորդումը եթեր հեռարձակվելուց անմիջապես հետո։ Այնպես որ բոլոր տարբերակներով, եթե մենք հետևում ենք, ասում ենք բարի առավոտ, խոսում ենք վստահության մասին եւ վստահելիության մի քանի կետերի մասին։ Այո։ Եվ առաջին կետն եմ ուզում ներկայացնել, չէ՞, ես եմ, չէ՞, ուզում ներկայացնել։ Նա վստահում է առաջին կետը, ինձ պարզվեց։ Եվ այսպես, վստահում ենք որոշ դեմքերի եւ չենք վստահում որոշ դեմքերի, ինչ է նշանակում սա։ Սա գիտական փաստ է, կան դեմքեր, որոնք մենք ի սկզբանե վստահում ենք եւ դիմագծեր, որոնց պատճառով որոշ մարդիկ ոչ մի կերպ չեն վստահում։ Ուսումնասիրելով մարդկանց ռեակցիաները ծրագրի միջոցով ստեղծված մարդկային դեմքերի, Princeton-ի համասարանի հոգեբանության բաժնի հետազոտողները պարզել են, որ բարձր հոնքերով, արտահայտիչ այդ օսկրերով եւ լայն կզակով դեմքերը մարդկանց վստահելի են թվում եւ հակառակը։ Ցածր հոնքերով, փոքր այտոսկրերով եւ նեղ կզակով դեմքեր ընկալվում են որպես ոչ վստահելի։ Անշուշտ մենք գիտակցում ենք, որ հոնքերի ձևը եւ այտոսկրերը ոչ մի կապ չունեն վստահության հետ, բայց հաճախ մենք անգիտակցաբար ճնշում ենք մեր գիտակից միտքը եւ ակնթարթորեն
կամ բնածին տարբերակով վստահում կամ ոչ։ Այնպես որ եթե ձեր այդ օսկրերը մեծ են եւ հոնքերը երկար, ուրեմն դուք վստահելի մարդ եք։ Ես չասեցի, գիտնականներն են ասում, հետազոտողները ավելի շատ։ Ահա, նախ ցուտ է։ Իսկապես։ Եվ հարգելի բարեկամներ, վստահում ենք նմանություններով եւ զգուշանում ենք տարբերություններով, ինչի ասում սա, որովհետեւ տարբեր մարդիկ, տարբեր մտածելակերպի դեր մարդիկ, հիմնականում երբ որ բախվում են, նրանք հիմնականում վստահում են այն մարդկանց, ովքեր թեկուս փոքրիկ նմանություններով նման իր, այ կարող է դալիներ փոքրիկ ինչ-որ նախասիրություններով հաջողել նույն սպորտային ակումբը կամ լսել նույն երաժշտությունը եւ դա կարող է արդեն վերել նրան, որ նրանք ինչ-որ չափով նման են իրար եւ նրանց մոտ վստահելիությունը ավելի է բարձանում եւ նրանք զգուշանում են հիմնականում, երբ որ մարդիկ լինում են միմյանցից տարբեր, տարբեր են նախասիրությունները եւ նրանք հիմնականում որակում են նրանց բացառիկ էակներ, որովհետեւ եթե ես նույն բանով չեմ զբաղվում, դա նշանակում է նա է զբաղվում եւ դա ինձ համար դառնում է ոչ սովորական, անսովոր բացառիկ երևույթ, որն էլ նրա գործողությունները ինձ համար ինքնստինքյան դառնում են ավելի, այսպես ասած, էքստրավագանտ եւ ոչ վստահելի։ Այնպես որ հարգելի բարեկամներ, բայց ինձ թվում է պարզապես դուք կարող եք նման նմանություններ գտնել իրար մեջ, որովհետև երկուս դեռ մարդիկ եք, դա ամենամեծ նմանությունն է, երկուս դեռ մարտեակ եք, դա արդեն նմանություն է եւ պետք չէ խոսափել շփումներից տարբեր նախասիրություն տեր ունեցող մարդկանցից, այլ պարզապես պետք է գտնել ինչ-որ նմանություններ իրար մեջ եւ փորձել ստեղծել նոր ընկերություն եւ վստահություն։ Եվ մենք չենք վստահում այն մարդկանց, ում վարքագիծը չակերտավոր ընդունվածից տարբեր է։ Սա գրեթե Թաթուլիի խոսքի եւ ներկայացած տեսակետի շարունակությունը, հարգելի բարեկամներ։ Օրինակ ասենք, երբ դիմացինին ասել է, թե հանկարծակի եք բերում ստախոսության պարագայում եւ նա ինչ-որ առիթներով փորձել է խոփել կամ պարզապես այլ տարբերակ գտնել, գուցե ձեզ չցավեցնելու համար կամ պարզապես ոչ նրբանկատությունից ելնելով հանդերձ։ Սա նշանակում է, որ դուք այդպիսով փորձում եք նրա վարքագիծը հաշվի առնելով այն, որ նա մի անգամ փորձել է ձեզ խոփել ընդունված կանոններից զուրծ, ուրեմն նա ձեզ չի կարող վստահել։ Այսպիսով իրականում չկա վարքագծի համընդհանուր ընկալում, որը կարող է մատնանշել խոփելությունը կամ ազնվությունը։ Մարդիկ անհատներ են իրենց սեփական կան չկրկնվող վարքագծերով հանդերձ։ Այնպես որ եթե մարդ մի անգամ փորձել է ձեզ խափել, մի մտածեք, որ նա կարող է նորից խափել, փորձեք գտնել խափելու պատճառները եւ այսպիսով գտնել նաեւ տարբերակներ, թե ինչպես կարելի է նրան վստահել։ Գուցե կա ճիշտ տարբերակ, իսկ դուք չգիտեք։ Եվ գրքի մասին դատում ենք շապիկից ելնելով, սա փոխաբերական իմաստով է ասված, հարգելի բարեկամներ, պարզապես պետք չէ, եթե մարդը ունի ավելի գեղեցիկ արտաքին տվյալներ, ավելի հրապուրիչ, պետք չէ որպեսզի նրան դատենք որպես լավ մարդ եւ որ կարելի է նրան վստահել, քանզի դա միշտ այսպեսի մի արտահայտություն կա, չէ՞, հիմնականում բերեք չխափեն գովազներին, այլ ստուգենք հենց ներսից։ Այնպես որ հարգելի բարեկամներ, արտաքին ազդակները միշտ չէ, որ կարող են լինել իրական, այլ պետք է նաև մարդուն պարզապես շփվելու կամ ձայնը պարզապես լսելու միջոցով հասկանալ նրա ներքին էությունը եւ ինչի է նա ընդունակ, այլ ոչ բարետես եւ գեղեցիկ արտաքին ունենալու համար։ Թող ինձ ներեն բոլոր բարետես աղջիկները կամ տղաները, որոնք ունեն գեղեցիկ տվյալներ, կարող է հենց ոչ թե կարող է, հնարավոր է նաև երկուսը մեկ տեղում, չէ՞, երկու երնեկ են մեկ տեղ, բայց նաև պետք չէ դատել հենց արտաքինից, պարզապես կարելի է մի փոքր շփվել, որից հետո նորից բարձել եւ շարունակել։ Դե գիտես ինչի մասին է խոսում, երբ լինում է, ասենք, աստղի գործոնգություն ունի, չէ՞, շարմ, եւ մարդու շարմ այ աստղը բռնում է եւ դու ասում ես, որ նա վստահելի է, որ նա ամենագեղեցիկն է, իսկ այն մարդով չի վստահում, չի ճանաչում, ասով լավ վերջացրու Թաթուլին, ի՞նչն է գեղեցիկ, ասենք, կամ ի՞նչն է աստղով։ Դա հենց այս մտքի շարունակությունը։ Բայց բարձում է նաեւ աչլիկ ու ծախլիկ լինելու հանգամանքը գոյություն ունի։ Եթե դուք նստած եք մի վայրում, որտեղ առաջին անգամ եք նստում կամ հանդիպում ընկերների հետ, ու դուք անընդհատ հետևում եք ձեզնից աջ գտնվող մարդկանց, ուրեմն նշանակում է, որ դուք ի նկատի ունեք նրան դիտարկելու, ուսումնասիրելու ձեր տարբերակները։ Ինչ է սա նշանակում։ Նախընտրում եք մարդկանց, ովքեր ճիշտ են նստում, այսինքն այն մարդիկ, ովքեր ձեզ նայում են աջ տեսանկյունից, ավելի հանգիստ դիմագծերով եւ ոչ լարված արտահայտչամիջոցներով են ձեզ հետևում։ Հետևաբար նա ձեզ վրա կարող է թողնել վստահելի մարդու տպավորություն։ Իրականում, եթե դուք աչլիկ եք ձեր աջ կողմում նստած մարդուն, դուք հակված եք այնը պաստ անկյունից դիտարկելու։ Մի քիչ համամի։ Ես աչ։ Այո, հիմա ես հակված չեմ քեզ վստահելու, Թաթուլ։ Չէ, իրական մի քիչ համաձայն չեմ, որովհետև այստեղ տեսակետ կա նաև այն առումով, որ ձախլիկներ ավելի քիչ վստահելի են, որովհետև նրանք կասկածամիտ մարդիկ են, բայց ես ունեմ ձախլիկ ընկերներ, որոնց իսկապես վստահում եմ։
Շատ լավ է։ Եվ ի վերջո ողջունենք մեր վստահելի բոլոր ընկերներին։ Բոլոր ձախլիկներին եւ աշլիկներին։ Մարտենք նրանց բարձր տրամադրություն, իսկ հիմա մենք կնդմիջենք տեսանյութով, որից հետո նորից կգնանք բացենակի տավում եւ կասենք երկեպարը լույս եւ կմաղթենք բարձր տրամադրությամբ օր ձեզ։ Իսկ մենք հիշեցնենք նաեւ, որ այսօր վիճակահանությունն է, որովհետեւ ինչպես յուրաքանչյուր փաթ այսօր եւս վիճակահանությամբ կորոշվի այն մարդու անունը եւ մասնավորապես այն յուրի անունը, ով այս քարտը իր հետ կտանի։ Մնացեք մեզ հետ։ Հարգելի բարեկամներ, բացենակի տաղավարում ենք մենք արդեն եւ մեր գործընկերուն արդեն միացել է մեզ եւ տեսնենք թե այսօր ինչ հետաքրքիր փաստերով եւ նյութերով են ավերածել։ Պսպղում է, փայփլում է, ճպճպում է, նշանակում է նա լավ է քնել։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպես։ Լավ եմ։ Դրամատուրգիա։ Դրամատուրգությունը բարձր է, դրամատուրգությունը միշտ է բարձր, երբ տեսնում եմ ձեզ բարձր դրամատուրգ։ Նա ուշ է քնում։ Երբեմն այո, երբեմն ոչ։ Համենայն դեպս մինչև կեսգիշեր ես քնում եմ։ Կեսգիշերից ավելի։ Ես ուզում եմ հասկանալ, օրինակ, այ սկզբից Լիանայի համար քեզ համար նորմալ քնելու ժամը քանիսին է սկսվում, քանիսին է ավարտվում։ Ես առավոտյան ամենաուշը 7-ին արթուն եմ, անկախ նրանից երբ կքնեմ, 10-ին կքնեմ երեկոյան, 11-ին թե 12-ին, պատահում է նույնիսկ 6-ին։ Բայց 7-ը ամեն առավոտյան։ Առավոտյան 6-ին։ Այո։ Բայց առավոտյան ամենաուշը ես ժամը 7-ին արդեն արթուն եմ։ Որտեղ գիտեմ, գիտակցաբար, որ պետք է գնամ աշխատանքի, պետք է լինեմ պատրաստ, այդպես։ Եվ մենք բոլորն էլ ձերպես մտածեին հարգելի Լիաննա, եւ շարունակենք քնի ժամանակ։ Եվ մենք հաթունն էլ քեսպես մտածել հարգելի Լիաննա։ Ահա, լավ, ու մենք ասում հարգելի բարեկամներ, ժողովրդական ասացվածքը սանատորիայի վերաբերյալ եւ քնի ժամանակ մարմնի շարժումները չգիտակցված են հարգելի բարեկամներ, մենք չենք կարող դրանք կառավարել, նայելով դիմացինի քնած դիրքին կարող ենք որոշակի հարգելի բարեկամներ եզրակացություններ անել, թե նա ինչ բնավորության տեր մարդ է, որներ ինձ թվում է մեծ երով կներկայացնեմ գործընկերուհիները, լսենք նրանց։ Շնորհակալություն քարակելությունը սիրով ներկայացնելու համար։ Դուք ազատված եք աշխատանքից, որովհետև շատ քիչ եք քնում եւ ուշ եք գալիս աշխատանքի։ Հարգելի բարեկամներ, խոսելու ենք մի քանի դիրքի մասին, որը բնորոշ է մարդկանց էմբրիոնալ այսպիսի դիրքով քնում են այն մարդիկ, ովքեր որքան հնարավոր է, որ իրենք ընդունում են խխունջի դիրք, լարված են եւ բնազդաբար ունեն պաշտպանության կարիք, նրանց հետապնդում է տագնապությունը, տագնապության զգացումը եւ իհարկե փորձում են նրանք պաշտպանել իրենք իրենց։ Եվ կիսա էմբրոնալ վերնշվածից տարբերվում է մի քիչ ավելի թույլ տարբերակով, այս մարդկանց մոտ գրեթե լարվածություն կա, բայց որոշակիորեն զիջում են նախորդին։ Ամեն դեպքում սա համարվում է նորմալ տարբերակ եւ օրգանիզմի եւ առհասարակ քնի հետ կապված։ Միանա միանշանակ դա յուրաքանչյուրի կեսաբանական, այսպես ասած, իրավիճակն է։ Ինչ վերաբերում է քնին, դիրքին, մենք այս հարցին մեր հաղորդման շրջանակներում էլի ենք անդրադարձել եւ սա շատ ցանկալի թեմաներից է հեռուստադիտողի համար, հետաքրքիր թեմա է համարվում, կարծեք թե, որովհետեւ մենք հենց նրան ցանկությամբ է, որ հաճախակի ենք անդրադառնում մի քանի անգամ շշտված, շշափված թեմաներին։ Այս դեպքում արդեն քնի դիրքի մասին է խոսքը հարգելի հեռուստադիտողներ։ Ես ուզում եմ խոսել երկու դիրքերի մասին։ Մեկը, առաջինը, փորի վրա քնող մարդկանց է վերաբերում, օրինակ, այս դիրքով քնող մարդիկ ուրեմն ակտիվ են, փոքրինչ ագրեսիվ եւ իշխանասեր։ Նրանք, այո, այդպիսին են։ Մեջքի վրա քնողները, ուրեմն ամենաթուլացած դիրքն է այդ դիրքը, եւ ամենքը չէ որ կարողանում են այդ դիրքով քնել։ Մեջքի վրա դա լավ է։ Թուլացած դիրք է, հանգիստ դիրք է համարվում։ Այն հուշում է, որ անձը իրեն զգում է հարմարավետ, վստահ, որ իրենց բացարձակ ոչինչ չի անհանգստացնում, բայց կա նաև սրա հակառակ կողմը։ Ահա։ Որ դա անպատասխանատվությունն է եւ սեփական խնդիրները ինքնուրույն լուծելու ունակ չլինելը։ Այսինքն օգնության են դասում։ Այսինքն այս դիրքով քնելու դեպքում, այս այո, այս դեպքում օգնության են հասնում փորի վրա քնող մարդիկ կամ խիստ հակառակը, առիթից օգտվում են նրանք եւ շատ ավելի իշխանատեն չեն դառնում այս մարդկանց հանդեպ։ Այո, փաստորեն մեջքի վրա քնողներին, հարգելի հեռուստադիտողներ, երկու
տեսանկյունից կարող ենք դիտել եւ այն որ նրանք շատ հանգիստ մարդիկ են, որ նրանց ոչինչ չի խանգարում, ոչ մի խոչընդոտող հանգամանք նրանց համար չկա եւ որ նրանք ունակ չեն իրենց խնդիրները լուծելու։ Ինչևէ, հարգելիներս, փորձեք երբեմն փոխել այդ դիրքը, որպեսզի բնավորություն չդառնա, այնուամենայնիվ այդ օրգանիզմին է վնասում, հետո նաև ողնաշարին։ Շնորհակալություն հետաքրքիր ինֆորմացիայի համար։ Խնդրեմ, այ Անահիտ, դուք խոսեցիք այն խխունջային դիրքի մասին, դա բոլորովին առողջարար չէ եւ արյան շրջան առության համար եւ ողնաշարի համար։ Եվ մասնագետները ասում են, որ պետք է անընդհատ փոխել այդ դիրքը, որ հետո օրգանիզմի հետ ընդհանուր ճաղացում։ Այո, արյան շրջանառությունը նորմալ չի կատարվում այս դեպքում։ Դե ինձ ձերծ մնանք խխունջներից, ձերծ մնանք փորի վրա անընդհատ քնելուց, մեջքի վրա անընդհատ քնելուց, բայց երբեմն հիշենք նաև, որ պետք է ինքներս մեր որոշումները կայացնենք եւ շարժվենք առաջ ու ասենք, որ հետաքրքիրը որտեղ է, առջևում։ Ապրի Թաթուլը, ես այս գրիչը նվիրեցի նրան եւ այլևս չեմ զգում գրիչի ոչ մի հետ, իսկ դուք մնացեք մեզ հետ։ Հարգելի բարեկամներ, Բացենյակը շարունակում է իր եթերային աշխատանքը, հյուրասրահի դռները բաց են, ավելին ասեմ, տոնական հյուրասրահի։ Թաթուլը շատ է սիրում կակաո, ես էլ եմ սիրում, բայց Թաթուլը շատ լավ է ներկայացում, ասա թե ինչ ենք անելու այսօր։ Մի երկմտիր եղիր, ինքնատիպ եւ նվիրիր, նվերքարտեր, հարգելի բարեկամներ, այսօր արդեն մեր հյուրը մեր տաղավարում է եւ նա առաջին է անելու այդ մեծ պատասխանատվություն է դա եւ անելու է վիճակագրություն եւ կանի մի քարտ, որից հետո արդեն պարզ կլինի թե ով է շահողը այդ քարտը։ Եվ բայց մինչ այդ մինչ քարտին անդրադառնալը, որը հյուրասրահի վերջին մասում է լինելու, սիրով ներկայացնում ենք մեր հյուրին։ Դավիթ Մանուկյանը Բացենյակի տաղավարում, նա նկարիչ է եւ վերջերս հանդես է եկել մի շարք ցուցահանդեսներով։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Տրամադրությունն առավոտյան արտանալով։ Շատ լավ, դրական։ Եվ առաջին հարցը, որ մենք շատ ենք ցանկանում մեր հյուրին, Դավիթ, արդյոք ո՞նց եք սկսում դուք առավոտները։ Կա տարբերություն ձեր առավոտների մեջ։ Ճիշտ ասած, ուսանողական ժամանակվանից այդ շուրջ արտանալու այդ գրաֆիկը պահպանվել այն մեջ։ Ու նշանակություն չունի, որ ժամին եմ քնում հանգստանում, շուտ եմ արտանում։ Իսկ գնում եմ բայեր, օրինակ գերազ տեսնեք, ինչ որ գերազ տեսնեք ու արտանանք ու միանգամից նկարեք։ Ճիշտ ասած, շատ հետաքրքիր հարց տվեցիք, եղել է նման դեպք։ Հիմնականում ես իմ նկարները նկարում եմ կոնկրետ նայելով, այսինքն մարդ, բնություն, կոնկրետ իրական կան այդ առարկաները, իրերը, մարդիկ։ Ու շատ քիչ նկարներ են, որ կոնկրետ պատկերացմամբ եմ նկարում։ Այդ նկարներից մեկը հենց դա իմ երազն է, որ մի օր երազում տեսա, շատ հետաքրքիր տուն, սենց հին խրճի տիպես այդպիսի տուն, որից հարազատ է։ Եվ միանգամից առավոտյան արթնացա ու մտածեցի, քանի թարմ է այդ երազը, պետք է արագ նկարեմ։ Նկարացի ու ասեմ, նշեմ, որ այդ նկարը նվիրել եմ ընկերոջս 35-ամյակին, բայց նա դեռ 31 տարեկան է։ Երևի 35-ամյակում ես մեծ շքեղտուն է առնելու եւ պատիվ քեզ այդ տանը առաջին նվերը, որը կլինի հենց նկարը։ Եթե հետ գնանք ժամանակագրության մեջ, երբ եւ ինչպես որոշեցիք, որ նկարչությունը քաշում է, ձգում է ձեզ այդ արվեստը։ Ճիշտ ասած, այդպիսի հատուկ դեպք չկա, որ նշեմ, ինչ որ այս ժամանակից սկսած ես նվիրվել եմ կամ ինչ որ։ Ինչքան ժամանակ է որ նկարում եք։ Չեմ կարող հիշել, քանի որ վաղ հասակից ես արդեն զբաղվում եմ մանկապարտեզի տարիքից այդ հետաքրքրությունը նկարի մեջ։ Ու ընթացքում զարգանալով բոլորովին վերջերս մի նոր էտապ եմ ես զգում, ես հնարավոր է այս նոր այս փոփոխությունների հետ կապված։ Ամեն դեպքում անընդհատ փոփոխական է այդ process-ը, այդ վիճակը։ Իսկ ընտանիքում ունեք նկարողներ, կարողացել։ Չէ, չունենք արվեստի հետ կապված կոնկրետ ինչ-որ մեկը չունենք։ Այո, դու ես։ Որ գիներով եք սիրում ավելի շատ նկարել եւ որ ոճում եք նկարում ավելի շատ։ Ճիշտ ասած, ոճի մեջ ես ինձ դեռևս չեմ համարում կոնկրետ կայացած։ Իսկ գույների հարցում անընդհատ, քանի որ ինքնստինքյան այդ գույների այդ ստանալու process-ը կատարվում, ես հատուկ չեմ կարող նշել, որ գույներն են։ Կան գույներ, կան աշներ, կան կապույտներ, կան մանուշակագույններն եմ սիրում, բայց կոնկրետ չեմ կարող առանձնացնել ինչ-որ գույն։
Իսկ ինչից է դու ոգևորվում, որն է քո մուսան, երբ է գալիս մուսան քո մոտ, օրինակ ինչ է կարող է լինել ստիմուլ, որպեսզի դու նորից Օրինակ հնարավոր առավոտյան արթնանամ այդ թարմությունը, այդ իմ թարմ այդ վիճակից, դրդի նրան, որ ես նկարեմ։ Իսկ հոգնած վիճակում դա պարզա, որ ավելի շատ վանող է, այսինքն թարմ պետք է լինես։ Ես մտածում եմ, որ ցանկացած իր ու երևույթ կարա ոգի շնչի, ոգևորի ու տրամադրի նկարելու։ Այո, շատ լավ, շատ հետաքրքիր։ Սիրելի նկարիչ կամ նկարիչ ու ձեռագիր ու վրձինը պարզապես միշտ ձեզ գրավել է, եւ փորձում եք նաեւ անընդհատ հետևողական լինել։ Կա այդպիսի մեկը։ Իհարկե կա, կա եւ համաշխարհային մասշտաբի եւ մեր այս հայկական իրականության մեջ կոնկրետ ուզեմ նշեմ, առանձնացնեմ, ես հատուկ տեղ եմ հատկացնում իրեն, մեր լորեցի, որ իմ կարծիքով դա իմ կարծիքն է, Խաչիկ Ղարաբեկյանը, որ ինձ մի ուրիշ ոգևորություն շատ է դուր գալիս, կոնկրետ իր այդ աշխարհը, այդ նկարչական այդ տեխնիկան, մթնոլորտը, դա ինձ շատ է քաշում։ Կան, էլի կան լավ նկարիչներ կան մեր մարզում, բայց կոնկրետ Խաչիկ Ղարաբեկյանը ինձ համար մի ուրիշ աստիճան է։ Խոսենք նաև ցուցահանդեսներից, վերջերս ներկայացակ ցուցահանդեսների շարքով, եթե այսպես կարող ենք ասել, եթե չեմ սխալվում Թումանյանում, նաև այստեղ ու Երևանում։ Ուրեմն ցուցահանդեսների շարքը սկսեցի Ալավերդի քաղաքում, իմ ծննդավայրից։ Ալավերդի, Վանաձոր, Երևան եւ Թեղուտ։ Ճիշտն ասած, սկզբից նախատեսել է 3 քաղաքներում, Թեղուտ առանց Թեղուտի, բայց քանի որ Valex Group-ը ինձ որոշակի աջակցություն ցուցաբերեց, ինձ առաջարկեցին, որ Թեղուտում եւս բացենք ցուցահանդեսը, ես մեծ ուրախությամբ ընդունեցի։ Ու ճիշտ ասած, չէի սպասում, որ Թեղուտ մարդիկ այդքան sense հարազատաբար, այսքան sense ոգևորված կընթունեն, բայց ժողովուրդը շատ գյուղացիկ եկան, տարբեր տարեհի, տարբեր սերի ու հետաքրքրված։ Նույնիսկ մի քանի անգամ ես նկատեցի, որ մարդիկ գնում գալիս, նայում են, մի քանի անգամ նույն նկարը նայեցին։ Այդ երևի գյուղի այդ ազնիվ մթնոլորտն է, այդ իրանց այդ պարզ վիճակն է դրան տանում։ Իսկ առհասարակ գնա, այ հաթորջան, ես զգում եմ, որ ես իսկ առհասարակ գնահատանքը եւ այն, որ Դավիթյան ինչ լավ ես նկարում, գուցե նկարը նվիրես, դա ինչ է տալիս քեզ։ Ճիշտ ասած, ցանկացած կարծիք ինձ հետաքրքրում է։ Ну, լինում են ոչ մասնագիտական, լինում են կոնկրետ մասնագիտական կարծիքներ, հիմնականում փորձում եմ ուշադրություն դարձնել մասնագետի եւ քննադատելը եւ գովաբանությունը։ Բայց ցանկացած մարդ իհարկե կարծիք հայտնում է, բոլորին լսում ենք։ Կարծիքներ տարատեսակ են լինում, իհարկե լինում են։ Իսկ ով է քո ամենամեծ քննադատը, այ ում խոսքն է, որ միշտ այսպես արժանի տեղ ունի քո մոտ։ Նկարից հետո առաջին նրան եք գուցացույց տալիս։ Ճիշտն ասած, ես շատ ուրախ կլինեի, որ իմ դասախոսը Վաղամերիկ Վանիկ Մանուկյանը կենթանի լիներ եւ տեսներ այս ցուցահանդեսները։ Ինքը միշտ քննադատաբար էր մոտենում ինձ, ու ես իրան համարում եմ իմ ամենամեծ ուսուցիչը այս ասպարեզում։ Ցանկացած հարցում քննադատաբար էր մոտենում, նույնիսկ կարող եմ կոնկրետ դեպք նշել։ Մեր ընկերներից մեկի արվեստանոց է մտնում, այնտեղ նկար ունեի, նոր էի նկարել, դիմանկար։ Մտնում ա ու հիացմունքով, որ ով ա նկարել այս նկարը։ Ընկերս ասում ա, որ Դավիթն ա նկարել, բայց ես բանից տեղյակ չեմ։ Հաջորդ օրն եկավ քոլեջ ու այդ իր այդ էլի այդ բացասական վերաբերմունքով, բացասական չակերտավոր, որ այ տղա ջան, այդ ինչ էր այդ խայտառակությունը, դու նկարել չգիտես, ամոթա միտեղ չասես, որ Մանուկյան Վանիկն ա քեզ դասախոս։ Ամեն դեպքում ինքը միշտ քննադատաբար էր մոտենում ինձ, բայց շատ բան ա տվել։ Այո։ Իսկ օրինակ ըստ ո՞ւմ նայ վստատողին հետաքրքրի, այո, քանի որ արդեն դու նշեցիր, որ դիմանկար, այ արդյոք ընդունում եք դիմանկարների պատվերներ, մարդիկ գլինում են, ովքեր կարող են։ Ասած այս պահին երկու պատվեր ունեմ արդեն դիմանկարի, ընդունում ենք։ Իսկ կան նաև կարող են օրինակ ունենալ ձեր նկարները, իսկ կարող են գնել ձեր նկարները ինչ-որ մեկ։ Ես կարող են գնել, ճիշտն ասած ես այդքան էլ հակված չեմ կոնկրետ պատվերների, դա մի քիչ ոնց որ ստիպողաբար եմ անում, բայց պայմաններից ելնելով դա իհարկե պետք է դել անենք։ Խոսեցինք պատվերներից, նաև ցուցահանդեսներից, առհասարակ ցուցահանդեսները ինչ են տալիս նկարչին, բացի այն, որ կարող է հանրությունը տեղեկանալ, ծանոթանալ։ Սկսեմ նրանից, որ ցանկացած ստեղծագործող, ցանկացած նկարիչ
ժամանակար ժամանակ ինձ թվում է պետք է որ ցուցադրվի, այսինքն նա պետք է ընդհանուր իր նկարները տենա, իր մակարդակը, իր աստիճանը, իր կոնկրետ իրան կողքի հայացքով նայի։ Օրինակ ես լրիվ անսպասելի որոշեցի որ ցուցահանդես կանեմ, մտքովս էլ չեր անցնի, ու ես արդեն զգում եմ այդ կոնկրետ պարտավորվածություն եմ զգում։ Նույնիսկ շարունակելու ուսումը շարունակելու ցանկությունը նպատակ չունեի, ես դե անցած տարի եմ ավարտել, բայց այս ցուցահանդեսներից հետո ես եւ ոգևորված եմ, եւ պատասխանատվություն ունեմ, ու էլ ավելի եմ ուզում զարգացնեմ, ու ամեն դեպքում մտածում եմ արտասահմանում սովորելու ուղղությամբ։ Արդեն սկսել եմ մտածել այդ ուղղությամբ։ Շատ լավ, հուսանք որ ձեր նպատակները կիրականացվեն եւ մոտ ապագայում արդեն։ Եվ մի այսպիսի հարց, այ ինչ հետաքրքիր զվարճալի դեպքեր են պատահում նկարիչների հետ, հայկեցեք մեզ այդ ինչ որ մի դեպք ձեր կյանքից, թե ստեղծագործական ընթացքից, թե ընդհանրապես ձեր կյանքից ինչ որ մի կտոր։ Քանի որ կոնկրետ նկարչությունը դա կենթանի ինչ որ մի երևույթ է, ու իհարկե նման դեպքեր շատ են պատահում, կոնկրետ դժվարանում եմ ինչ-որ բան նշել, օրինակ անցած տարի ես Կիևում էի, ու այնտեղ ես իմ ազատությունը մի ուրիշ ձև փորձեցի։ Ես ամբողջ օրը հնարավոր է ես մտնեի մետրո, նույնիսկ այդ մետրոում ամբողջ օրը նկարում եմ, ես զվարճանում եմ, մարդկանց նկարում, շփվում, ուրախ այդ շարժը, իսկ այստեղ Հայաստանում մենք չունենք կոնկրետ այդ ինչ-որ շրջանակների մեջ ենք, չէ՞, այստեղ կոնկրետ մետրոյի խնդիրը չի, այստեղ ինչ-որ սահմաններ կա, որ չգիտեմ ինչի մեզ կաշկան, մենք կաշկան ենք, ինչ-որ հա կա հանրային վերաբերում, բայց ամեն դեպքում այնտեղ այդ զվարճալի ու շատ դեպքեր ունեմ, կոնկրետ չեմ կարող նշել, առանձնացնել։ Այո, բայց զբաղվել սիրով, սիրելի գործով եւ հենց այդ պահին ինչ որ զվարճալի բան տեսնել, ինձ թվում է արդեն նույնիսկ արդեն զվարճալի։ Այո։ Եվ ինչի մասին եք ավելի շատ նկարում։ Ինչն է գերիշխում ձեր նկարներում։ Եթե կոնկրետ ես մետրոն նշեցի, կոնկրետ ինձ տրանսպորտային թեման շատ է հետաքրքրում, կոնկրետ այդ ոչ թե կոնկրետ տրանսպորտը, այլ այդ մեջի մարդիկ, տարբեր տեսակի, տարբեր սերի, տարբեր բնավորության, մտածելակերպի, որ նստում ենք, շատ հետաքրքիր բան կա, ես շատ մեծ բան եմ դրա մեջ տեսնում, երեխեն, որ քեզ անայում կամ մեկը քեզ նկատում է, դու իրան ես նկատում, այդ վիճակին շատ է հետաքրքրում։ Դիպլոմայինս ես ուզում էի կոնկրետ այդ թեման մշակեմ, ու որոշակի ես քեզ ներառեցի, բայց հետո փոխեցի, ամեն դեպքում ուզում եմ այդ թեման եւս շոշափեմ, բայց կան շատ հարցեր կան, որ ես կոնկրետ ուզում եմ քննարկեմ։ Իսկ կամ մի նկար, մի ստեղծագործություն, որ դուք կատարել եք եւ դա միշտ ձեր արվեստանոցում է, ձեզ հետ է եւ միշտ ձեր, այսպես ասած, նկարտրանից բաժանվել։ Կոնկրետ իմ արվեստանոցի նկարն է, որ ես մի գիշերվա մեջ նկարեցի, ու նրա հետեւը իմ ընկերները ստորագրել են, այս տանն ապրել են, ու իմ բոլոր ընկերները, ովքեր որ կոնկրետ այդ արվեստանոցի հետ պատմություն ունեն, ովքեր որ այդ միշտ այդ ընտանիքի անդամ են եղել, նրանք կարող են ազգանուն գրել, ու դա հաստատ ես չեմ վաճառի, նվիրել էլ, եթե հանկարծ նվիրեմ, կոնկրետ այդ իմ հարազատ մարդկանցից մեկին կնվիրեմ, որ գիտեն ամելի իմ տանն է։ Այո, քանի որ նկարները արվեստագետներն աշխատում են նաև գուցե ճանաչման, գուցե նաև վաճառքի ինչու՞ չէ նաև, եւ մեր հյուրերը շատ հաճախ կրկնում են, որ դժվար են բաժանվում գուցե իրենց տիկնիկն ներից, ինչպես մեր նախորդ հյուրներ ասում, կամ կտավներից, նկարներից, այսպես բաժանման պահը, վաճառքի պահը, ինչպես ընթանում։ Արդյոք չեք ապսում կոմ դժվար։ Ճիշտ ասած, նրանից ես աշխատանքներս նվիրում եմ թե վաճառում, եթե ես նոր եմ նկարածելնում նկարը, նա ինչ աստիճանի ինձ դուր գա, ինչ աստիճանի բարձր որակի լինի, ես համեմատաբար հեշտությամբ եմ բաժանվում, իսկ այն աշխատանքը, որը իմ մոտ մի քիչ երկար ժամանակ է մնում, ես արդեն կապվում եմ, արդեն չեմ, նույնիսկ եթե լավ գին առաջարկում են, ես բարակուսանքի մեջ եմ լինում։ Առաջիկա ծրագրերում ինչ կան։ Կոնկրետ ես ուզում եմ զբաղվեմ այդ ուսման իմ հարցով, դրի վերջերս եմ ես արդեն տրամադրվել, որ արժե ուսումը շարունակեմ, ամեն դեպքում փոփոխական վիճակա, բայց դեռ չեմ կայունացել, չեմ կոնկրետացել այդ հարցով, բայց միանշանակ պետք է ընթացքում նկարեմ, ստեղծագործեմ, դա անընդհատ պետք է այդ աշխատանքը կատարվի։ Եվ ամենավերջին հարցերից մեկը երևի, եւ Թեղուտի, Ալավերդու, Վանաձորի ու Երևանի հանդիսատես նայցելուները ցուցահանդեսի, ի՞նչն է նրանց մեջ տարբեր եւ ի՞նչ առանձնացրեցին նրանք ձեր կտավներում։ Ահա, ասպես տպավորվել է, ես գուցե կիսվել են նրանք ձեր հետ կարծիքներով։
Դե իհարկե, տարբեր մարդիկ, տարբեր տիպի մարդիկ եկան, նայեցին տարբեր կարծիքներ։ Ամեն դեպքում այդպիսի առանձնահատուկ մեծ տարբերություն ես չեմ կարող նշել կոնկրետ Ալավերտու կամ Երևանի մեջ։ Կային Երևանում որոշակի արվեստաբան, արվեստի հետ կապ ունեցող մարդկանց թիվներ շատ, որ Ալավերտի կոնկրետ պակասում էր կամ թեղոտ պակասում էր։ Մեծ հաշվով գրեթե առանց փոփոխությունների ամենակարևոր դրական կարծիքները հա դրական հա դրական էլ բացակայ ոչ բացական բայց կոնկրետ խորհուրդներ կային որ ես էլ զգացի որ ինչ որ արժե շտկել իհարկե այո շատ լավ եւ վերջում ինչ կցանկանաք մեր հեռուստատիտողներին կամ ընդհանրապես ձեր ընկերներին մի խոսքով ում որ կցանկանաք խնդրում եմ եթե ձերն է կարող եք ողջունել նրանց Ողջունում եմ բոլոր լոռեցիներին, իմ ընկերներին, իմ հարազատներին ու ուզում եմ, որ ավելի շատ հետաքրքրված լինեն արվեստով, ավելի շատ կապված լինեն արվեստով։ Օրինակ կոնկրետ թատրոնն ինձ շատ է հետաքրքրում։ Ես թատրոնի հետ այնպես խիստ կապված ինչ-որ բան չունեմ, բայց կոնկրետ թատրոնը ինձ շատ է հետաքրքրում ու Վանաձորում եմ լուսանող ժամանակ միշտ մասնակցում էի։ Ոնց որ ես եմ որպես նկարիչ մասնակցում այդ բեմական կյանքին, որոշակի ինչ-որ մի ձև։ Ինձ ձև կուզենամ ցանկացած մարդ Չորսկապի նկարչության հետ։ Շնորհակալություն Դավիթ, բայց այս պահին իհարկե մենք պետք է նաև որվա ամենահետաքրքիր անակնկալը ներկայացնենք, որովհետև այսօր առավոտվանից մենք նշում ենք, որ բաց սենյակում վիճակահանության օրն է, ինչպես յուրաքանչյուր ուրբաթ, բայց ինչ դու այստեղից կհանես որևէ մեկի անունը եւ իհարկե կասենք, թե ով է հաղթում եւ 14000 անոց կակաո խանութ սրահի նվեր քարտը ստանձնում, ասենք որ այս հաղորդումից անմիջապես հետո ձեր անունը եւս գրվելու է եւ հայտնվելու է այստեղ։ Եվ արդեն հնարավոր է որ հաջորդ ուրբաթ մեր հաջորդ հյուրը հենց ձեր անունը հանի եւ դուք շահեք։ Հիմա կխնդրեմ խառնեք եւ ինչ որ մեկը վերցնեք։ Ո՞նց դերամոլ խառնեմ։ Ըստ ֆոմա։ Դե, չգիտեմ, ինչպես ճիշտ է գտնում։ Հիմա Դավիթ Սամվել Միկոյան։ HGMLM HGMLM ավելի ճիշտ է։ Բաժանմունքի նախագահ։ Ահա, խնդրում եմ տվեք, շնորհակալություն եւ այսպես։ 14000 անոց կակաով նվեր քարտը շահում է Մանվել Միկոյանը, Հայաստանի գրողների միության Լոռու մարզային բաժանմունքի նախագահ։ Պարոն Միկոյան, մենք ձեզ շնորհավորում ենք։ Եվ եթե չեմ սխալվում, պարոն Միկոյանը եթերի էր, երբ հաղորդավարները դու եւ Դինարան էիք։ Այո, չես սխալվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Դավիթ եւ թեթև ձեռքով գնաց նորից արվես այս դեպքում գրական։ Եվ մաղթում ենք ձեզ ստեղծագործական կյանքում նորանոր հաջողություններ եւ որ ինչպես ասում են, թող ձեր վրցինը միշտ նկարի եւ դարձ լինի։ Այո։ Շնորհակալություն մեր հավերը չմերժելու եւ այսօր մեր բացենյակի տաղավորում գտնվելու համար շնորհակալություն ձեզ։ Իսկ հարգելի հեռուստատողներ, մենք շարժում ենք առաջ Կարճատև դաթար երաշտական տեսալովակ, որից հետո նորից կլինենք բացենյակի տաղավորում, մնացեք մեզ հետ։ Մնացեք մեզ հետ, պարոն Միկոյան, շնորհավոր նորից ու նորից 14000 անոց քարտը արդեն ձերն է։ Իսկ դուք մնացեք ինչպես Թաթուրն ասաց մեզ հետ։ Հարգելի բարեկամներ, անակնկալն արդեն տեղի ունեցավ մեր եթերում, տեսակ թե մեր հյուրը ինչպես ընտրեց մեր այն մարդուն, ով պետք է ունենա արդեն 14000 դրամանոց նվեր քարտը, իսկ մենք շարունակենք եւ ներկայացնենք հետաքրքիր փաստեր։ Եվ շարունակվում է այս ակցիան, ամենակարևորը արդեն հաջորդ ուրբաթ նոր անուններ, այնպես որ սիրելի հյուրեր, խոսքս ուղում եմ հենց ձեզ եւ նաեւ մեր այն հյուրին, որը քիչ առաջ նկեց մեր հյուրասրահ, որովհետեւ դա սահմանվաճանակ գրեց հատկապես բոլորնանց ովքեր գտնվում են այդ բուրըն սիրո process-ներում հարգելի բարեկամներ մի քանի փաստեր որոնք ձեզ դուք չգիտեք եւ կարող եք գիտեք պարզապես նորից վերա հիշեք մարդկանց մեծ մասը մարդկերանց իմ սիրելի լեզվով ասած մարդկերանց մեծ մասը հարգելի բարեկամներ մինչ ամուսնությունը սիրալվում է առնվազն մի 7 անգամ Ոչ ավել ոչ պակաս։ Թաթուլ լեսոր ինձ կարծացին 7 անգամ, շատ էլ է լինում։ Ահա, հաստատ շատ է լինում, հարգելի բարեկամներ։ Լավ, հարգելի բարեկամներ, ինքներդ ցուցիկ եւ թեկուս ինքնախոստովանությամբ ողարկեք, թե քանի անգամ է սիրահարվում։ Հիմա իմ ռեժիսորը եւ իմ գործընկերսպես քննարկում եմ այս թեման, իսկ ես անցնում եմ առաջ։ Սիրուց մերժված ուսանողների հոգեկան ուսումնասիրելիս պարզվել է, որ նրանց մոտ առավել ակտիվացված է գլխուղեղի այն հատվածը, որը պատասխանատու է ֆիզիկական ցավի համար։ Ահա։ Իսկ փոխհարաբերությունների խզումը հաճախ բերում է սիրային ֆրուստրացիաների, որը ստիպում է մարդկանց որոշ մասին սիրել նրան, ով իրենց լքել է ավելի ուժգին կերպով, այսպես դաժանը լքել։ Տես։
Թորժում սրեր։ Բայց երևի դրա մեջ էլ կա իմաստը։ Որոշ մարդիկ, որոնք պնդում են, որ երբեք չեն սիրահարվել, որ տարապում են հազվագյուտ հիվանդությամբ ու սերը նրանց համար չէ, ապա դա թույլ է տալիս մարդուն զգալ սեր զգացմունքը ավելի ռեալ տեսանկյունից։ Եվ հիմնականում դրանք ավելի շատ են տարապում։ Ամուսնական մատանին հաճախ կրում են զախմատնի մատի, մատնեմատին, քանի որ հին հույները պնդում էին, որ այդ մտով անցնում է ամորիս երակը, որն էլ սիրո երակն է, և այն միանգամից գնում է դեպի սիրտ։ Շատ ֆիլմերում և շատ հեքիաթներում նաև ինչու՞ չէ։ Եվ պարզապես ռոմանտիկ իրավիճակներում մտքերում դու կարող եք դες բռնեցնել հենց այս գաղափարի վրա, որ եթե վերելակում հանդիպեք մի աղջկա, տեսնում եք գործընկերոջս այդ դեմքի արտահայտությունը, ուրեմն հնարավոր է, որ մի անգամից նրան սիրահարվեք, բայց դուք ճիշտ եք մտածում, էքստրեմալ պայմաններում մարդիկ ավելի են հակված սիրահարվելու և այն կարող է վերածվել բռն սիրո։ Այո, վերելակում հանդիպել ես Թաթուլ։ Վերելակում ինձ թվաց հանդիպել ես։ Այո, ամբողջականով տղամարդիկ միջինում ամուսնանում է, դե հարգելի բարեկամներ, պետք չէ այստեղ ինձ թվում անձնական ինչ-որ ամբողջ աշխարհով տղամարդիկ միջնում ամուսնանում են իրենցից 3 տարի փոքր կանանց հետ, աղջիկների հետ հիմնականում, հետո կանանց հետ։ Ոնց ասես, անցնում ենք առաջ եւ առավոտյան ամենամարզություն, հարգելի բարեկամներ, ծրվում ենք այս ստացավ թեմաների։ Ասել է, թե սերը կրկին տվեց հարգելիներս, իսկ մենք անցնում ենք առաջ։ Այո, ես լինում եմ պահել, երբ որ սերը կպչում է նաև աթարին, բայց ինչի՞ց է, մենք շարունակում ենք եւ գնում ենք առավոտյան մարզանքի։ Ձեզ սիրով լիոր։ Հարգելի բարեկամներ, նորից բացենյակի տաղավարում ենք, ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան, իսկ հիշեցնենք մեր հեռուստատիտողին եւ ողջունենք բոլոր մեր տատիկներին, որովհետեւ հիմա ներկայացնում ենք տատիկի դեղատոմսը, եւ հետաքրքիր է, քանի որ հիմա արդեն ամառ է, հարգելի բարեկամներ, շոգ եղանակներ, եւ առաջարկենք ձեզ տեսնենք, թե մեր տատիկներն ինչեր են առաջարկում արևահարությունից պաշտպանվելու համար։ 60-ից 70 տարի առաջ, երբ տեխնոլոգիաներն այնքան էլ զարգացած չէին, դա չի նշանակում, մեր տատիկները չգիտեին, թե արևահարության դեպքում ինչ կարելի է ստանալ, այսինքն նրանք այնպիսի տպավորություն կարող են ստեղծել, որ հենց նոր են վերադարձել ծովափից, հենց նոր ընդամենը 3 երեկոյան հասան քաղաք։ Եվ այսպես, գեղեցիկ արևահարության ժողովրդական լավ միջոցը գարեջրի և ձիթապտղի յուղի խառնուրդը։ Հարկավոր է 1:1-ի հարաբերակցությամբ ձեթը և գարեջուրը խառնել և արևային լոգանք ընդունելուց առաջ կսել մաշկին։ Այս միջոցն օգտագործվում է նաև արևայրուքի դեմ ըստ քանակի, այսինքն եթե դուք ուզում եք տպավորություն թողնել, որ դուք ասենք սև ծովում եք Հայաստանում, մի քիչ ավելի շատ եք խառնում գարեջուրը, եթե ասենք օրինակ Սևանից եք վերադարձել, մի քիչ ավելի քիչ, չէ՞, ըստ մեր տատիկների։ Եվ հավասար արևարության համար եւս մեկ արդյունավետ միջոց կա, որ առաջարկում է մեր տատիկները, դա կիտրոնի հյութի եւ ձեթի խառնուրդ է։ Բաղադրիչները պետք է խառնել 1:1-ի հավասարությամբ եւ արևարությունից առաջ կսել մաշկին, որն էլ ինձ թվում է ձեզ կստեղ արևարության համար հուսալի միջոց կարող է լինել։ Այնպես որ եթե չկան շոտ կրեմներ, շոտ միջոցներ, այսպես հիգիենայի պարագաներ, դա չի նշանակում, որ չկան տարբերակներ արևահարությունից պաշտպանվելու եւ առհասարակ արևահարյուք ընդունելու համար։ Պարզապես հիշեք, որ մեր տատիկներն ինձ տարբերակներ ունեն, ինչպես արդեն իմացանք, գարեջուրը եւ ձեթը եւ կիտրոնը եւ նորից ձեթը, կիտրոնի հյութը եւ ձեթը։ Այնպես որ շարժվենք առաջ, հա՞։ Հիմա ով եմ սպասում։ Պանդա բուն։ Ապրես Թաթուլ ջան։ Բնավ պանդա բուն դիմավորելու։ Պանդա բու։ Միշտ Թաթուլը խմում է իր ջուրը, դա նշանակում է, որ նրա ձայնը քիչ-քիչ կտրվում է, դա նշանակում է, որ արդեն 1 ժամ եւ 30 րոպեն կամաց-կամաց անցնում են եւ վերջին մասում ենք մենք բացենյակի, եւ այս պայն սիրով պետք է ներկայացնենք մի քանի աֆորիզմը եւ աֆորիզմներ եւ իհարկե վստահության մասին։ Վստահեք միմյանց, հարգելի բարեկամներ, եւ այդպես ավելի հետաքրքիր կլինի կյանքը։ Եվ առաջին աֆորիզմը, որը սիրով ներկայացնում են, վստահությունն այն հիմնակարն է, որի վրա կառուցվում են ամենաամուր մարդկային հարաբերություններ։ Եթե բկերներից մեկը այս արտահայտությունը շատ է կրկնում, ողջունում եմ քեզ ու ասում համոզված եմ, որ այդպես է։ Իմ ընկերներից ոչ մեկը այս աֆորիզմը չի ընդերցում, ես նրան չեմ ողջունում, և տրամադրված վստահությունը հիմնականում առաջացնում է փոխադարձ հավատարմություն։ Իրոք, չեմ կարող ասել։ Իսկ դες այս իրոք, չէ, այս աֆորիզմը տես ընկերներից այդ որևէ մեկը չի ասում Թաթուլ, չէ՞, վստահել ընկերներին ավելի ամոթ է, քան դավաճանված լինել նրանց կողմից, շատ ամոթ է։
Այո։ Ապրիլա Ռոշֆուկոն։ Եվ ամենից առավել կենթանացնում են զրույցները ոչ թե ուղեղը, այլ փոխադարձ վստահությունը։ Այնպես որ վստահեք միմյանց, հարգելի բարեկամներ, առանց այն էլ քիչ ենք մնացել արդեն մեր այս մի բուրը միթից հողի վրա, այնպես որ լինենք ավելի միախմբված, համախմբված, վստահենք միմյանց, բայց այդ վստահությունը բերեք չլինի հենց այնպես պարզապես սուտ խոսքերի վրա հիմնված, այլ իրոք վստահենք, լինենք միաբանված, որպեսզի կարողանանք այնպես անենք, որ հետո լավ լինի։ Հարգելի բարեկամներ, այսքանով կամաց-կամաց մոտեցավ բաց սենյակի հունիսի 20-ի եթերային աշխատանքը, եւ եթե դուք տեսնում եք, որ մենք այսպես արեցինք եւ թղթապանակը դնում ենք սեղանին, դա նշանակում է աշխատանքային շաբաթը եւս ավարտված է։ Ձեզ հաճելի հանգստյան օրեր ենք մաղթում, բարձր տրամադրություն, վստահելի տրամադրություն, որովհետեւ այն թե ինչպիսին տրամադրվածությամբ դուք կարող եք ողջունել կամ բարևել կամ պարզապես հարցնել դիմացինի որպեսությունը կարող է խոսել ձեր իսկ անհատի մասին։ Վստահեք ու հավատացեք, որ այդպես ավելի հետաքրքիր է կյանքը եւ առանց կասկածների։ Կհանդիպենք եթերում անպայման, մնացեք լավ եւ միշտ հետևեք Fortuna-ին online հարթակում www.fortunatv.am, ինչպես նաեւ հեռուստաէկրաններից այն կողմ Fortuna Marzen-ի եթերով։ Այո, եւ մի մոռացեք, հարգելի բարեկամներ, ինքնատիպ լինելու գաղտնիքներից մեկը նվիրիր նվեր քարտեր, հարգելի բարեկամներ, սիրելին, եւ ինձ թվում է նրանք լինեն ձեզանից գո, եթե դուք նվիրեք այս քարտը։ Եվ եւս մենք անգամ շնորհավոր ենք մեր այսօրվա հաղթողին։ Ու գնանք արդեն։ Հաջողություն, կհանդիպենք եթերում, ռեժիսորն ասում է արագացրեք ժամանակը, վերջացավ, երաժշտություն հիմա։